կներկայացնեմ ժպիտ մանկական հեռուստաշոու։ Բոլոր երեխաներին եւ նրանց ծնողներին սիրով տեղեկացնում ենք, որ հունիսի 1-ին երեխաների պաշտպանության օրը 16:45 եւ դրանից հետո ամեն շաբաթ օր ժամը 11:25 Ֆորտունա հեռուստաընկերության եթերով կհեռարձակվի ժպիտ մանկական հեռուստաշոուն, որին կարող են մասնակցել բոլոր երեխաները։ Եթե դու փոքրիկ հրաշք ես ու տաղանդավոր, ուրեմն դիմիր մեզ։ Բացիր քո հեքիաթի դռներն ու իրականացրու երազանքդ։ Դարձիր քո հեքիաթի հերոսը։